Պարոն Թորոսյան, ես Բայց մի րոպե, բոլորը կան արդեն, հա։ Պարոն Թորոսյան, իմ հարցը կապված է Դավիթ Սանասարյանի 7 տարի Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգում կռիվ տալու եւ ըստ էության արդարացվելու գործին։ Դուք այն անձն եք, որ կոնկրետ ձեզ տեղեկությունների մասով իրավապահներին Դավիթ Սանասարյանի մասով որոշակի տեղեկություններ եք տվել եւ առանձնացրել եք դեմ բառ, այսինքն դեմ ցուցմունք չեք տվել։ Այդ ձեզ հայտնի տեղեկություն էր։ Պարզվեց ըստ էության, որ պարոն Թորոսյանի տեղեկությունները սուտ էին եւ Դավիթ Սանասարյանը արդարացվել է։ Չեք պատրաստվում ներողություն խնդրել Դավիթ Սանասարյանից այս պահին հրապարակային էկրանի առաջ։ Մարդը արդարացվել է դատարանում։ Վերջացրեցիք, խնդրում եմ չընդհատել պատասխանելիս։ Գործը հարուցվել է ժամանակին մեր կողմից ներկայացված տեղեկատվության հիման վրա, այն ժամանակ պետական վերահսկողական ծառայության մի շարք աշխատակիցների կողմից իրենց ծառայողական լիազորությունները վերազանցելու կասկածով։ Այդ բոլոր աշխատակիցները ոչ արդարացման հիմքով, ոչ արդարացման հիմքով իրենց գործերը կարճվել են, այսինքն ըստ էության նրանց մեղավորությունը ապացուցված է։ Ինչ վերաբերում է կոնկրետ Դավիթ Սանասարյանի մասնակցությանը այդ գործընթացներին, դա եղել է իրավապահ մարմինների գնահատականի հարցը, ոչ Արսեն Թորոսյանը, ոչ որևէ ցուցմունք տվող անձ այդտեղ որևէ լիազորություն չունի եւ իրավապահ մարմիններն են որոշում այս կամ այն անձին մեղադրանք առաջադրեն, թե չառաջադրեն։ Դատարանն էլ որոշում է արդարացնել, թե մեղավոր ճանաչել եւ դատարանի վճիռը մեր բոլորի համար ըստ էության վերջնական ակտ է եւ այդքանով պետք է սահմանափակվենք։ Ես որևէ մեկին ոչ մեղադրանք եմ առաջադրել, ոչ տարել եմ։ Ձեր տեղեկությունները սուտ են։ Ուրեմն ես չեմ շարունակում, որտեղ դուք ընդհատեցիք, ձեր տեղեկություններն են սուտ, իմ ոչ մի տեղեկություն սուտ չի եղել։ Այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Մեսրոպ։ Մեսրոպն է միջամտել, ինքն է իրենց խնդիրները առաջ տանում։ Այս իմաստով ինչ ունեք, պարոն Թորոսյան, հանդիպում արդյունք չի տվել, որ հետո նորից տաքսիստները եկել են։ Մենք ունեցել ենք շատ կոնստրուկտիվ հանդիպում անհատ տաքսի վարորդների հետ, որոնք օգտվում են օնլայն պլատֆորմներից եւ նրանց հետ քննարկել ենք իրենց կողմից բարձրացրած բոլոր հարցերը, որոնց շատ մի փոքր մասն է վերաբերում կառավարությանը, մյուս մասը վերաբերում է Yandex պլատֆորմին կամ այլ պլատֆորմների եւ մեր, ինչպես մեր բոլոր քաղաքացիները, այդպես էլ այս մեր քաղաքացիները մեր համար կարեւոր են եւ մենք զբաղվում ենք իրենց խնդիրների լուծմամբ։ Ինչ վերաբերում է եւ էլի քննարկումներ ու հանդիպումներ ենք ունենալու, մյուս շաբաթ նորից հանդիպելու ենք, որոշ հարցեր արդեն գիտենք ինչպես ենք լուծելու, օրինակ կենսաթոշակային հարցերը, մյուս հարցերը։ Իմ համար տարօրինակ էստեղ որոշ ակտիվիստների կամ քաղաքական գործիչ ներկայացող ակտիվիստների միջամտությունն է, հա, այս գործընթացին, որ նախ սուտ տեղեկություններ տարածելով, երկրորդն էլ այդ մարդկանց ըստ էության նյարդերի կամ զգացմունքների վրա խաղալով ինչ որ փորձում է քաղաքական դիվիդենտներ քաղել, չեմ կարծում, որ այստեղ որևէ բան կա, որ նախ հնարավոր չի քննարկել եւ չլուծել, եւ երկրորդը պետք է օբյեկտիվ նայել այդ ամեն ինչին, բոլոր այդ բարձրացած հարցերը նայել իրականության մեջ։ Մենք իրականության մեջ նայել ենք, այդտեղ անլուծելի հարց չկա, բայց նաեւ կա տենց համադրելի հարց, օրինակ մյուս տեսակի աշխատողների վճարած հարկերի նկատմամբ, այդ վճարած հարկերը հետո ինչպիսի ծառայություններ են դառնում իրենց համար, ու գործընթացը կշարունակենք, ի դեպ շատ բաներ արդեն փոխված են եղել մինչև մեր այդ հանդիպումը, եւ այն ինչ որ հնարավոր կլինի փոխել, կփոխենք, պետությունն էլ իր կողմից այդ առողջության ապահովագրության հարցերը, որոնք որ ուրիշ են ինքնազբաղվածների դեպքում, կենսաթոշակային հարցերը, որոնք էլի ուրիշ են ինքնազբաղվածների դեպքում, կփորձի լուծել։ Yandexի հետ ունեցած խնդիրները պետությունը Պետությունը Yandexի հետ որպես խոշոր ըստ էության ներկայացուցիչ, հա, ՏՏ ոլորտի հարաբերվում է, այնպես չի որ չի հարաբերվում, եւ մեր գործընկերները աշխատում են նրանց հետ, հիմնականում մրցակցության եւ սպառողների պաշտպանության հանձնաժողովը, եւ նրանց հետ էլ քննարկումներ իհարկե կլինեն, նրանք էլ են շահագրգռված հարցերը լուծելու մեջ։ Ազատություն ռադիոն, պարոն Թորոսյան, կենսաթոշակներին անդրադառնալով 6 պարոն նույն քեշբեքերի միջոցով, այս հարցին անդրադարձեք, եթե հնարավոր է, նաև Իսկ հարցը կոնկրետ ո՞րն էր։ Հարցը կոնկրետ ո՞րն էր։ Ինչու հենց այս պահին որոշվեց, հա, ասում է, որ հենց ընտրություններին ընդառաջ է արվում փոփոխությունը, քաղաքական որոշում է, նաև նախագիծը երբ է հրապարակվելու և մյուս հարցը։ Եթե հնարավոր, և եթե հնարավոր պարզաբանեք բարձրացումը ինչքանով է լինելու, ընդհանուր 10,000 դրամի մասին է խոսվում, որպեսզի նաև մարդկանց, հա, հասկանալի լինի։ Եվ ինչ ամբողջական գումարի մասին է խոսվում, պարոն Թորոսյան։ Պատասխանեմ։ Ուրեմն կառավարությունը ունի ծրագիր 2021-2026 թվականների, որը իրագործում է, և կառավարությունը գործում է մինչև նոր կառավարության ձևավորումը, և ցանկացած գործողություն, որ իրականացնում է կառավարությունը, ըստ էության լեգիտիմ է և տեղավորվում է այդ ծրագրի շրջանակներում կամ բխում է, հա, ծրագրից։ Ինչ վերաբերում է մինչև այդ չանելու կամ անելու հայտարարությունների, մենք մինչև այդ բարձրացրել ենք այլ եղանակով կենսաթոշակները և նպաստները, հետվճարի եղանակով, մինչև այդ եղել են նաև ուղիղ բարձրացումներ, նկատի ունեմ մի քանի տարի առաջ, ինչպես նաև այլ առավելություններ են տրվել, հա, օրինակ մեր բազմաթիվ կենսաթոշակառուների 65 պլյուսի դեպքում, օրինակ, առողջության ապահովագրությունը և այլն։ Բայց նաև եղել են օբյեկտիվ հանգամանքներ, որոնք նոր են ի հայտ եկել, դա մեր տնտեսական աճի ցուցանիշն է 2025 թվականի, որը մեզ հիմք է տալիս այլ հետևություններ անել հարկաբյուջետային քաղաքականության և նաև որոշումներ կայացնել, որոնք որ մինչև դա ավելի ռիսկային էին թվում, և դրանով պայմանավորված որոշում է կայացրել, որ բոլոր կենսաթոշակները, գրեթե բոլոր կենսաթոշակները, խոսքը 667,000 մարդու է վերաբերվում, բարձրանալու են 10,000 դրամով, իսկ որոշ կենսաթոշակներ բարձրանալու են ավելի շատ։ Մենք ունենք դեպքեր մինչև տասնյակ հազար դրամներ, այսինքն, օրինակ, դեռ կերակրող կորցնելու կենսաթոշակներ և այլն, և շատ քիչ դեպքերում այդ բարձրացումը կարող է լինել, ասենք, 8 կամ 7,000 դրամ, դա խոսքը վերաբերում է շատ փոքրաթիվ մեր քաղաքացիների, որոնք արդեն իսկ բարձր կենսաթոշակ են ստանում, նկատի ունեմ միջինից մոտ երկու անգամ բարձր կենսաթոշակ ստացող քաղաքացիների է վերաբերում։ Բյուջետային ծախսերը, որոնք պետք կգան այս տարի այդ ծախսը հոգալու համար, կլինեն մոտ 80 միլիարդ դրամի շրջանակներում, որը մենք ունենք ըստ էության և վերաբաշխումների միջոցով կտեղափոխենք մեր բյուջե, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բյուջե, իսկ բուն որոշումը, որը մի որոշում չի, լինելու են մի քանի որոշումներ, հավանաբար կամ մոտակա կառավարության նիստին կամ դրանից հետո կընդունվի, որտեղ նաև ծրագրային ապահովման այդ բանաձևերի մեջ փոփոխություններ պետք է իրականացնենք, որի համար անհրաժեշտ է այդ իրավական հիմքերը մեզ։ Պարոն Թորոսյան, Yandex-ին հանրատունից վերադառնալով մի հարց ևս, նրանք նաև առաջապահության մասին, ապահովության մասին ասացին, նաև կենսաթոշակների նրանք ասում են, որ 5% պետական տուրք են վճարում և Տուրք։ պետք է ներառվի ծառայությունների իրենց մեջ, բայց նաև շատ հակառակ դեպքեր են կան, որ մյուս աշխատողները 20% են Իհարկե։ վճարում և ինչ որքան մարդիկ կլինի մի քիչ 20%-ով, 20%-ով նույն ծառայությունը։ Ես դրա համար եմ ասում, ստեղ ազնվության ու ոչ ազնվության հարց, ազնվություն բառը երևի տեղին չի, ավելի շատ համաչափություն հարց կա, որտեվ 5% կանխիկից և, եթե չեմ սխալվում, 4,5% անկանխիկից է վճարվում այդ տուրքը, որը որևէ կերպ համադրելի չէ սովորական վարձու աշխատողի վճարած տուրքեր, և ես մոտ 2 ժամ մեր հարգելի տաքսի վարորդների հետ խոսել եմ մանրամասն օրենքներով։ Մեր քաղաքացիները ոչ միայն 20% հարկ են վճարում, այլև վճարում են 5% կուտակային կենսաթոշակ և վճարում են նաև առանձին ապահովագրության համար 10,800 դրամ վճար, և պետք է նայել այդ համեմատության մեջ։ Իհարկե, լուծումներ կարող են լինել, բայց դա պետք է լինի համակարգային և ինքնազբաղվածների համար լուծումների շրջանակներում, որտեղ մենք էլի ունենք ինքնազբաղված քաղաքացիներ, օրինակ, գյուղացիական տնտեսություններում զբաղված մեր քաղաքացիները, որոնք ապահովագրության համակարգ, եթե չեմ սխալվում, մտնելու են 2028 թվականի հունվարից, և մինչև այդ այդ լուծումները պետք է տրվեն, թե ինչպես է դա տեղի ունենալու։ Պարոն Թորոսյան, Մեդիահաբ եմ, Մեմո Մարտիրոսյան։ Պարոն Թորոսյան, շատ թոշակառուներ իրենց մտահոգությունը հայտնեցին ձեր և պարոն Փաշինյանի հայտարարությունից հետո, երբ կենսաթոշակները բարձրանալու են 10,000 դրամով, սակայն մինչև այդ չէր հայտարարվում, թե այնպիսի տպավորություն էր, որ բոլորին է բարձրանում 10,000 դրամ, այնինչ հետո պարզվեց, որ տարբեր խմբերի տարբեր չափ է, հա, բարձրանալու։ Սրա հետ կապված թոշակառուները իրենց մտահոգությունն են Վերջացրեցիք։ Ցավոք սրտի դուք բացակայ եք, երբ որ ես այդ հարցին պատասխանում էի, եւ ես պատասխանել եմ, որ գրեթե բոլորին է բարձրանալու է 10,000 դրամով, այդ թվում ձեր նշած քաղաքացիները, եւ իրանք ոչ թե մեղավոր, ոչ միայն մեղավոր չեն, այլ իրենք հենց ստաժի շնորհիվ ստանում են շատ ավելի բարձր կենսաթոշակ, քան այն քաղաքացիները, որոնք որ չեն ստանում բարձր կենսաթոշակ ստաժ չունենալու պատճառով, եւ այդ բանաձևի մեջ, որը որ հիմա 24,000 դրամի վրա է գումարվում ստաժը, գումարվելու է 34,000 դրամի վրա այդ ստաժը, եւ այդ քաղաքացիները, որոնք ունեն ավելի մեծ ստաժ, շարունակելու են ավելի շատ ստանալ, քան այն քաղաքացիները, որոնք որ չունեն աշխատանքային ստաժ։ Դուք երևի չեք լսում իմ պատասխանները, հարգելի լրագրողներ։ Դուք լսում եք իմ պատասխանը։ Ովքեր շատ են աշխատել, շարունակելու են շատ ստանալ, եւ հետեւաբար չի խրախուսվում քիչ աշխատելը։ Ես կարծում եմ, որ այս բարձրացումը շատ էական է մեր 100 հազարավոր կենսաթոշակառուն եւ նպաստառուների համար, նաեւ հաշվի առնելով, որ դրա վրա կարող է օգտագործել նաեւ հետվճարի ինստիտուտը, հետվճարը նույնպես կարող են ստանալ մեր քաղաքացիները, 20% իրենց կենսաթոշակի եւ նպաստների վրա, մինչեւ 10,000 դրամի չափով, ինչը ըստ էության բարձրացում է մոտավորապես 20,000 դրամով բոլորի կենսաթոշակները եւ նպաստները։ Պարոն Թորոսյան, գուցե պատասխանած լինեք, ներողություն եմ խնդրում, եթե կրկնվեմ։ ՀԱՅԱԿՎ նախաձեռնության անդամները քիչ առաջ կառավարության շենքի առջև էին եւ մեղադրում էին, որ 2 ամիս առաջ բյուջեն է հաստատվել եւ բյուջեում նախանշված չէր, չկար որևէ տող, որ կենսաթոշակները պետք է բարձրացվեն, եւ հիմա ինչպես է ստացվում, որ միանգամից հապշտապ, հապճեպ որոշում կայացվեց 10,000-ական դրամով բարձրացնել, դուք ինչպես կմեկնաբանեք պատասխանը։ Ես իհարկե ձեզ ներում եմ, բայց ես այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Թույլ տվեք, երբ որ պատասխանում եմ, մի ընդհատեք ինձ։ Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ, կխնդրեմ նայեք դուք տեսանյութը եւ կտեսնեք, ինչ վերաբերում է տարատեսակ քաղաքական ուժերի հայտարարություններին, ապա գիտեք, նրանք մի շաբաթ առաջ կամ մի ամիս առաջ մեզ մի բանում էին մեղադրում, հիմա մեկ այլ բանում են մեղադրում եւ անդադար երևի կմեղադրեն, որովհետեւ քանի որ այլ բովանդակային ասելիք չունեն մեր ժողովրդին, նույնիսկ իրենց իսկ մեղադրանքներին հակասող մեղադրանքներ են հնչեցնում, ասենք շաբաթը մեկ։ Հիմա կառավարության կողմից իրականացվող քաղաքականությունը բխում է, ինչպես արդեն նշել եմ, ծրագրից, մեր տված խոստումներից մեր քաղաքացիներին, որը մենք իրագործում ենք մինչև կառավարության գործունեության ավարտ, եւ այլ քաղաքական ուժերի հայտարարությունները այդտեղ ոչ միայն կապ չունեն, այլև կարծում եմ շատ քիչ են հետաքրքրում մեր 100 հազարավոր քաղաքացիների։ Պարոն Թորոսյան, իսկ պատասխանել եք հարցին, կառավարությունում քննարկեցին, հասկացան, թոշակառուն ինչպես կարող է 10,000-ը վճարել, ծախսել, որ որոշեցին 10,000-ը վճարել։ Հարգելի Նարեկ, մանիպուլացված, ձևախեղված արտահայտությունները բերել ներկայացնել որպես տենց բացարձակ ճշմարտություն։ Նիկոլ Փաշինյանը մանիպուլյատիվ հայտարարություն արել, որովհետև ես իրեն եմ ցիտում։ Ես ուզում եմ ասել, որ դուք առնվազն պետք է լրագրողական եւ պրոֆեսիոնալ կոռեկտություն ունենաք, երբ որ հարց եք տալիս, լսեք պատասխանը մինչեւ վերջ, որտեւ այդ հարցերի պատասխանը միշտ չէ այո կամ ոչ, եւ կարող է կազմված լինել բազմաթիվ նախադասություններից սկսվող եւ ավարտվող։ Շարունակելով բուն հարցի պատասխանը, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մենք կառավարության նիստում ասում ենք, որ կենսաթոշակառուների ծախսերի մի զգալի հատվածը վերաբերում է առողջության առողջական ծախսերին, դեղորայք, բժշկական այլ ծառայություններ, եւ մենք այնքան ենք կարեւորում նրանց այդ ծախսը եւ նրանց առողջությունը, որ նրանց ավելացնում ենք կենսաթոշակառուներին 65 պլյուս տարեկան մեր քաղաքացիների ապահովագրության մեջ, նրանց փոխարեն ամեն ամիս վճարելով 10,800 դրամ, որը իրենք այնուամենայնիվ ծախսում են այդ ծախսերի վրա, դա բերել ներկայացնել այդ ձեր ասած բառակապակցություններով առնվազն ազնիվ չէ, եւ ես չեմ կարծում, որ մեր որևէ քաղաքացի այլ բան է հասկացել, քան նկատի են ունեցել վարչապետը եւ մենք հենց այս կառավարության նիստերում քննարկելիս։ Չէ, գնայք, քանի որ արդեն առողջապահության ապահովագրությունը կար, 65 պլյուսի համար անվճար դեղորայքը կար։ Հիմա ինչ փոխվեց, որ որոշեցիք եւս 10,000 դրամ տալ թոշակը։ Ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, խնդրում եմ նայեք տեսագրությունը։ Շատ լավ, եւ ես թոշակի կապված հարց։ Հա, մի հարց է տվեք ու պետքա գնամ էլի։ Պարոն Թորոսյան, դուք ցուցմունք էիք տվել, ՊՎՑ նախ։ Ես այդ հարցին էլ եմ պատասխանել, խնդրում եմ նայեք տեսանյութը, ձեր կողմից առնվազն շատ շատ ոչ պրոֆեսիոնալ էլ այս ձևով ճեպազրույցներ անցկացնելը, շնորհակալություն։ Դուք